ՊՊԾ-ի ղեկավար Սաքո Հովանիսյան։ Այս այն մարդն է, որ մեկ տարի առաջ քացի էր տալի քաղաքացիներին։ Սա այն մարդն է, որ պատգամավոր կին պատգամավոր Աննա Մկրտչյանի մազերն էր քաշում խորհրդարանի դահլիճում։ Այսօր էլ իրան պահել է լկտի և սանձարձակ։ Ուրեմն լսի Սաքո, եթե դու գերազանցում ես քո լիազորությունները, դիմում ես ապօրինի և բռնի միջոցների, ուրեմն ես քեզ այս հրապարակից, այս ժողովրդի անունից խոստանում եմ, ուսադիրներդ պոկելու եմ ու պատժվելու ես դրա համար։